Կենտրոն հեռուստաընկերությունն ուղիղ հեռարձակում կապահովի Ծիծեռնակաբերդից։ Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցին ընդառաջ համապետական սփռում ունեցող Կենտրոն հեռուստաընկերությունը մարզերից, մայրաքաղաքից, Սփյուռքից հեռախոսազանգեր է ստանում հարցադրումով՝ արդյոք հեռուստաընկերությունը հեռարձակելու է Հայոց ցեղասպանության ոգեկոչմանը նվիրված միջոցառումները։ Ցավում ենք, որ մեր երկրի համար դժվար այս շրջանում նման թեմայով լրացուցիչ մեկնաբանության և պարզաբանման կարիք կա։ Տեղեկացնում ենք մեր հեռուստադիտողին, որ ապրիլի 24-ին վաղ առավոտից մինչև ուշ գիշեր Կենտրոն հեռուստաընկերությունն աշխատելու է արտակարգ ռեժիմով, ինչպես միշտ, ըստ արժանվույն լուսաբանելով համազգային հիշատակի և տուրքի այդ կարևորագույն օրվա ընթացքը։ Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի 111-րդ տարելիցին նվիրված երթը և միջոցառումները Հայոց ցեղասպանության հուշահամալիրից հեռուստաընկերությունը կցուցադրի ուղիղ միացումներով ամբողջ օրվա ընթացքում, միաժամանակ եթեր հեռարձակելով Հայոց ցեղասպանության թեմային առնչվող հաղորդումներ և հարցազրույցներ։